Հայաստանում անցկացվող տարածաշրջանի ամենախոշոր տեխնոլոգիական Digitech ցուցահանդեսին թիմը կրկին ներկայացավ ընկերությունների խմբով, որի մասնակիցներին համախմբում են օրարար գաղափարներ կյանքի կոչելու և սեփական երկրի տնտեսության աճին նպաստելու ցանկությունը։ Մենք չենք կարող չլինել Digitech-ում, որովհետև մենք այն թվային Telecom-ն ենք, որը միշտ ուզում է բացել իր դռները փոխ համագործակցության։ Եվ այդ իսկ պատճառով մենք այսօր Telecom-ով չենք միայն հանդես գալի, այլ թիմ ընկերությունների խմբով թվային լուծումներով, դա թիմ Pay-ն է, թիմ Energy-ն է, payment լուծումներն են, այսինքն վճարահաշվարկային մի շարք ավել լուծումներ և cloud խաղերի լուծումներով, այսինքն մենք հարթակ ենք, որը հնարավորություն է ընձեռում մի շարք թվային ծառայություններ ստանալ մեր բաժանորդներին։ Այդ իսկ պատճառով մենք տրադիցիոնալ Telecom չլինելով պարտավորված ենք այստեղ լինել, որպեսզի ներկայացնենք մեր նորամուծությունները։ Թիմ ընկերությունների խմբի ամենախոշոր թիմ Telecom Armenia-ն նոր սերնդի օպտիկամանրաթելային ցանցի Wi-Fi 7 ծածկույթում ապահովում է մինչև 2000 մեգաբիթ վարկյան արագություն։ Ընկերությունը նաև ներկայացնում է զվարճանքային Cosmo Box-ը, որը փոխարինելով ավանդական TV սարքը, հեռուստացույցը դարձնում է խաղային։ Cloud gaming-ը հենց Telecom-ի բաժանորդները կարողանում են թվային խաղեր ունենալ մեր set-top box-երը, այսինքն հեռուստատեսային սարքերը տրանսֆորմանում են խաղային PlayStation-ի, Xbox-ի կարելի ասել, եւ առանց հավելյալ գնման set-top box-ի, ծածի, այսինքն PlayStation գնելու երեխաները կարող են խաղերով զբաղվել։ Team Systems-ի լուծումները ստեղծում են միջավայր, որտեղ հելացի տան սարքավորումներն ու տեխնոլոգիաները գործում են աննկատ, բայց արդյունավետ։ Team Systems-ը HDL ընկերության հետ գործակցությամբ ներկայացրեց Smart Place-ը, որը ներառում է ավտոմատացման խելացի լուծումներ նախատեսված տների, գրասենյակների եւ հյուրանոցների համար։ Team Pay ընկերությունը ներկայացնում է էլեկտրոնային դրամապանակը, հավելված, որն իր պարզ և հարմար ինտերֆեյսի միջոցով թույլ է տալիս օգտատերերին պլանավորել և կատարել ավտոմատ վճարումներ։ Նաև վճարումների խմբերի ստեղծման պարզության և տվյալների անվտանգության միջոցով ապահովում է օգտագործման հարմարավետություն և անվտանգություն։ Team ընկերությունների խմբի համահիմնադիր Հայկ Եսայանը խոսելով Digitech-ի կարևորության մասին ասաց. Որպես տեխնոլոգիական ընկերությունների խումբ այս եզակի միջոցառումից թիմն անմասն մնալ չէր կարող, թե որպես աջակից, թե մասնակից։ Մեր տեսլականը հետևյալն է, որպեսզի մենք չլինենք մենակ օգտատեր Հայաստանում, այսինքն չօգտվենք արտերկրում ձևավորված ընկերությունների լուծումներից Հայաստանում, եւ դա ռազմավարական տեսանկյունից եւ անվտանգային տեսանկյունից, եւ փորձում ենք այն ընկերությունները, որը մեր կարիքը ունի, եւ տվյալ տիպի ծառայություններ արտասահմանյան ընկերություններ մատուցում են ներսում, փորձում ենք իրանց հետ փոխ համագործակցել, որպեսզի մենք կարողանանք մեր հնարավորությունների սահմաններում ուժ տալ, որպեսզի նրանք շուկայի պարագայում, այսինքն բաց շուկայի պարագայում հանկարծ չգնան փլուզման, որտեղ ստարտափներին եւ նոր ձեւավորվող ընկերություններին պետք է ինչ-որ մի հատ լոկոմոտիվ, որը շարժի եւ հնարավորություն ստեղծի իրան զարգանալ։ Team Energy նախագիծը, որը Հայաստանում ձևավորեց էլեկտրական մեքենաների օգտագործման մշակույթ, նույնպես Digitech-ում է։ Լիցքավորման կայաններն ապահովում են մինչեւ 160 կիլովատ զորություն եւ նախատեսված են ցանկացած մակնիշի էլեկտրական մեքենաների համար։ Այս անգամ Digitech-ի սրտում են 100-ից ավել ստարտափներ, շրջապատված մեծ ու փոքր կայացած միջազգային և տեղական բրենդերով, ինչպես նաև ձեզ սպասվում են բազմաթիվ տեխնոլոգիական, մշակութային և ժամանցային փորձառություններ։ Ինչպես գիտեք, տեխնոլոգիաներն արդեն ամենուր են տնտեսության բոլոր ճյուղերում և մեր առօրյայի բոլոր հատվածներում։ Digitech-ում կան դրանց բոլոր տեսակները։ Digitech-ը ցուցադրում է մեր աշխատանքը ԱՏԾՄ ռազմավարական 4 ուղություններով. Կրթություն և աշխատուժ, բիզնես էկոհամակարգի զարգացում, հայկական տեխնոլոգիաների առաջխաղացում միջազգային շուկաներում և տեխնոլոգիաների կիրառում։ Team Telecom Armenia-ն որպես Digitech-ի գլխավոր տեխնոլոգիական գործընկեր այցելուներին և մասնակիցներին կապահովի ոչ միայն ինտերնետային, այլև տրանսպորտային կապով հանրապետության հրապարակից դեպի Digitech։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հոկտեմբերի 6-ը ներառյալ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ասատ լուրեր։